Աշխատողին իր աշխատանքային պարտականությունների կատարումից տևական ժամանակով ազատելու ժամանակահատվածը կոչվում է արձակուրդ։ ՀՀ Սահմանադրության հոդված 33-ի համաձայն յուրաքանչյուր ոկունի հանգստի իրավունք։ Առավելագույն աշխատաժամանակը, հանգստյան օրերը եւ ամենամյա վճարովի արձակուրդի նվազագույն տևողությունը սահմանվում են օրենքով։ Աշխատողին տրամադրվող արձակուրդի տեսակներն են. ամենամյա արձակուրդ, նպատակային արձակուրդ։ ՀՀ աշխատանքային օրենսգրքի 158-րդ հոդվածի համաձայն ամենամյա արձակուրդը աշխատանքային օրերով հաշվարկվող ժամանակահատվածը, որը տրամադրվում է աշխատողին հանգստանալու եւ աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում է նրա աշխատատեղը, պաշտոնը եւ վճարվում է միջին աշխատավարձը։ Ամենամյա արձակուրդի լինում է նվազագույն, երկարացված եւ լրացուցիչ։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ վեցօրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ ՀՀ աշխատանքային օրենսգրքի 160-րդ հոդվածի համաձայն երկարացված 25 աշխատանքային օր տևողությամբ հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում եւ 30 աշխատանքային օր վեցօրյա աշխատանքային շաբաթվա դեպքում ամենամյա արձակուրդ տրամադրվում է աշխատանքի հատուկ պայմաններում աշխատող առանձին կատեգորիայի աշխատողների, որոնց աշխատանքը կապված է մտավոր եւ հուզական գերլարվածության կամ մասնագիտական ռիսկի հետ։ Նման արձակուրդի իրավունք ունեցող առանձին կատեգորիայի աշխատողների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Աշխատանքային օրենսգրքի 161-րդ հոդվածի համաձայն ամենամյա լրացուցիչ արձակուրդն առանձին կատեգորիայի աշխատողներին տրամադրվող հանգստի հավելյալ ժամանակ է և կարող է տրամադրվել աշխատանքի վնասակար և վտանգավոր պայմաններում աշխատողներին, չնորմավորված աշխատանքային օրով աշխատողներին, հատուկ բնույթի աշխատանքներում աշխատողներին։ Աշխատողի եւ գործատուի համաձայնությամբ ամենամյա արձակուրդը կարող է տրամադրվել մասերով։ Ամենամյա արձակուրդը մասերով տրամադրելու դեպքում ամենամյա արձակուրդի մասերից մեկը պետք է կազմի առնվազն 10 աշխատանքային օր հնգորյա աշխատանքային շաբաթի դեպքում եւ առնվազն 12 աշխատանքային օր վեցօրյա աշխատանքային շաբաթի դեպքում։ Աշխատանքի առաջին տարվա համար ամենամյա արձակուրդը, որպես կանոն, տրամադրվում է տվյալ կազմակերպությունում անընդհատ աշխատանքի 6 ամիսը լրանալուց հետո։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 171-րդ հոդվածի համաձայն նպատակային են համարվում հղիության և ծննդաբերության արձակուրդը, մինչև 3 տարեկան երեխայի խնամքի համար տրամադրվող արձակուրդը, ուսումնական արձակուրդը, պետական կամ հասարակական պարտականությունների կատարման համար տրամադրվող արձակուրդը, չվճարվող արձակուրդը։